Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Եվ համախմբում է ապագան, բայց նույն ձեր լրատվական դաշտի ընկերները, այսպես ոչ թե սենսացիա են մանգալի, այլ պարզապես գոռում են բաների մասին, որը հաստատ համախմբմանը չի նպաստում։ Ես ուզում եմ, որպեսզի մեր խոսքը, մեր կեցվածքը, մեր հիշողությունը, Եռաբլուրը երկու մասից է բաղկացած։ Դուք եթե տեսաք, կա Եռաբլուրի ձախ թևը, որտեղ ննջում են առաջին պատերազմի հերոսական հաղթանակը կերտած մեր ընկերները, որտեղ հաղթանակ է, և այստեղ շնչող Եռաբլուրն է, որի առաջ մենք ունենք պարտավորություններ, մենք պարտական ենք, մենք ամեն անգամ այստեղ գալուց պետք է հիշենք, որ երբ որ շուր են գալի գնանք, մենք գնում ենք դեպի մեր պետականության հիմքերի ամրապնդմանը, բայց որևէ գործողություն, որը կխաթարի պետականությանը, պետականության հիմքերին, դա պետք է ոչ միայն մերժվի, տեսակ, նույն զոհերի հարազատները իրենք շատ ավելի հասկանում են, որ ներքին կայունությունը և ներքին կայունությունը ապահովող համախմբանը միտված ցանկացած գործողություն, դա մեր ամենօրյա նպատակը պետք է լինի։ Պարոն Քոչարյան, զոհերի մարդիկ ինչպես են գետ վերադարձել։ Այ հենց այդպես։ Այդպես դեպի Հայաստանի Հանրապետություն հայացք պայելով և մեր երկրի կարողությունները ավելացնելով։ Այնպեսի տպավորությունն է, որ կան ուժեր, որ պատերազմը հիմա տեղափոխում են մայրաքաղաք, այդպես չի լինելու։ Մենք իրար մեջ կռվելու ոչինչ չունենք, մենք իրար մեջ խոսելով պետք է լուծումներ գտնենք։ Պարոն Քոչարյան, ինչից է այդպիսի տպավորություն ստացել։ Դուք ուրիշ հարց ունեք։ Ոչ։ Պարոն Քոչարյան, կներեք, ապրիլյան քնիչ հանձնաժողովի հետ կապված վերլուծությունը ի վերջո երբ կլինի։ Ասեմ ձեզ, որ համոզված եմ, որ հաջորդ քարոյայում ես հանդես կգամ ելույթով և մեր զեկույցը, որը շատ կարևոր է նաև 16-ի հետագայում, ես համոզված եմ, որ 20 թվականի 44 օրյա պատերազմը տա ապրիլյան պատերազմի շարունակությունն էր շատ ավելի մեծ մասշտաբով, իսկ զեկույցը, երբ որ դուք ունենաք հնարավորություն ծանոթանալու, դուք կտեսնեք, որ լավ կլիներ, որ այդ զեկույցը գուցե պատերազմից առաջ հնարավոր լինել գլխավոր շտաբում ենթարկվեր փորձագիտական ուսումնասիրության։ Իսկ ներկայիս այս վերջին պատերազմի հետ կապված վերլուծություններ պատրաստում եք անել ՊՆ-ում նման գործընթացներ։ Պետք է ապահովել ներքին հանդարտությունը և կգա ժամանակ, նախ առաջին հերթին մեր զինվորական ղեկավարությունը իրենք պետք է նախաձեռնեն այս պատերազմի հետևանքների ուսումնասիրությունը, որպեսզի դա մենք վերացնելու ուղենիշը կարողանանք փորձագիտական և ռազմական հստակ ձևակերպումներով ունենանք, որովհետև մենք կանգնած ենք լայնածավալ փոփոխությունների, ռեֆորմների շեմին, և դա պետք է դառնա օր առաջ իրականություն, որովհետև եթե նայենք, մենք ունենք 5 տարվա առնվազն հրադադարի պահպանման հնարավորություն, իսկ դա նշանակում է, որ մենք մեր անվտանգության կորուստները, կորցրած անվտանգության բոլոր հնարավորությունները պետք է վերականգնենք նորովի, որովհետև մենք հասկացանք, այսինքն դա պետք է վաղուց հասկացված լիներ 94 թվականի զինադադարից սկսած, որ հաջորդ պատերազմները արդեն լինելու են կարողությունների նոր սպառազինության, ինտելեկտի և դրանց ուրեմն կառավարման մեջ, այն ինչ որ մենք տեսանք։ Վերադարձից ինչ նորություն կա, ինչ գործ ասում եմ, որ գերիների հարցում ես կգամ, ես ես ավարտում կգամ։ Ես Չէ։ Գերիների հարցում մենք ամեն օր պետք է աշխատենք, բայց դրա մասին պահանջներ հրապարակային, ցուցակների պահանջ, գերիների խնդիրը դա շատ կոնֆիդենցիալ է, որովհետև ինքներդ էլ հասկացաք, որ որևէ խոչընդոտ պետք է չլինի, որ հակառակորդը կարողանա օգտագործի դա ի նպաստ իրեն, գերիները շատ զգայուն խնդիր է։ Հայտարարում է, որ դրանք գերիներ չեն, ռազմական հանցագործներ են։ Բնականաբար ինքը օգտվում է իր ձեռքի տակ եղած հնարավորությունից, ինքը կարող է հայտարել։ Դրա համար էլ մենք պետք է գերիների հետ վերադարձման բոլոր հնարավոր միջոցները օգտագործենք, ընդհուպ անձնական կապերը։ Տեսեք, Վանեցյանը հայտարարեց, որ ինքը եթե իշխանություն ունի, երկու օրում կլուծի, բայց ես կարծում եմ, որ պարոն Վանեցյանը ազնիվ չէր, որովհետև գերիների հարցը երկու օրվա լուծելիք չէ, մենք նույնիսկ ունենք խնդիրներ դեռ առաջին պատերազմից սկսած։ Ասած, որ անձնական կապեր ունի, ինչ է գենթադրում։ Դե դուք կապեր օգտագործի, բայց այդ կապերը ում են պետք։ Այսինքն այդ կապերը ուզում է հիմա սախի մեր ժողովրդին, որպեսզի իշխանություն վերցնեն։ Այդ կապերը պետք են այն ընտանիքներին, որոնք օր առաջ կորցրել են ու սպասում են եւ հույս ունեն, որ կարող է այդ գերիների մեջ անհետ կորած իրենց երեխան լինի։
եւ կարծում եմ որ դա անթույլատրելի է նման շահարկումներով մտնել քաղաքական դաշտ։ Պարոն Քոչարյան, որոտանում սահմանների փոփոխությունը տեղի ունենում, այս ուղությամբ դուք ինչ գիտեք, ինչ աշխատանքներ են իրականացում եւ պատերազմից հետո առհասարակ քաղաքացիները ասում են կարծես իշխանությունը իրենց մեջքին կանգնած չի, չգիտեն ինչպես է։ Դուք նկատում եք, որ հրադադարի ռեժիմի պահպանումից սկսած մենք համարյա հրադադարի խախտման ոչինչ չունենք եւ այդ խնդրի լուսմանը մասնակից են նաեւ ռուսական խաղապահուժերը, ռուսական ուժերը եւ պաշտոնական նախարարը իհարկե եթե հարմար գտներ ինքը ըստ էության կարող է շատ ավելի շատ փակագիծ բացի, թույլ տվեք ձեր հարցին պատասխանեմ այնքանով, որ այս պահին ճանապարհը ոչ միայն վերահսկել է, եթե համատենք առաջին պատերազմի իրողությունների հետ, որտեղ այն ժամանակ այդ նույն բնակավայրերից միշտ կրակում էին ճանապարհին, այսօր կրակելու համարա հնարավորությունը ես կարող եմ ասել բացառված։ Եթե կրակեն, կստացվի ուրիշ պատմություն։ Իսկ մեր խնդիրը հրադադարի ռեժիմը պահելով մեր ներքին խնդիրների, մեր կայունությունը, կայունությունը միտված ծրագրերը իրականացնելը պետք է լինի։ Շրջանառվում է, որ գերիների վերադարձի դիմաց կարմիր շուկա եւ այլ կամ այլ տարածքների փոխանակում է պահանջում Ալիևը։ Հնարավոր է տարածքային անզգուշ դրանք քննարկումներ են, որովհետեւ հիշում եք գերիների փոխանակման ինչ որ փուլում նաեւ տեղի ունեցավ Արցախից, ուրեմն այնպիսի հայտարություն, որը հաստատ վնասեց գերիների փոխանակման գործընթացին։ Եվ չտամ անուններ, բոլորը շատով հասկանում եք, դա Հադրութի հնարավոր ինչ որ գործողություններն են միտված անմիջապես Մոսկվայում Ադրբեջանի նախագահ օգտվեց այդ հնարավորությունից եւ մենք ունեցանք նորից բաներ։ Եվ հիմա երբ որ մենք անթադ խոսում ենք գերիների հարցից, նա շատ լավ իր համար բայնապաստ վիճակ է ունենում, որպեսզի դա խաղարկի քաղաքական նպատակներից ելնելով։ Պարոն Քոչարյան, բայց որ դա պետությունը ամեն օր, պետական ինստիտուտները, անվտանգության մարմինները, ռուսական կողմը, խաղապահ վիճակի ապահովող հրամանատարը, բոլորը լցված են այդ գործին, կասկած չունենք։ Պարոն Քոչարյան, ինչ ճակատագիր է սպասվում այն զինվորականներին, որոնք միացել են գլխավոր շտաբի պետի հայտարարությանը եւ արդյոք ես ասում, դուք չեք նկատում, որ բոլոր այդ զինվորականների 90%-ը այսօր իրենք իրականացնում են իրենց վրա դրված խնդիրները։ Բոլորը բացառությամբ Տիրան Խաչատրյանը, որ ազատված է։ Այսինքն նրանց հետ ուր ուզում է դիմի։ Տիրան Խաչատրյանը վարչական դատարան դիմելուց առաջ թող մտածեր իր այդ քայլով ինչպեսի վնաս հասցրեց Հայաստանի Հանրապետության ներքին անվտանգությանը։ Ուրիշ բան հարց չտաք։ Չհասցրեց։ Բա այս իրավիճակը, որ մենք մեր խնդիրները թողած զբաղված ենք այս բանով, հա, բանակի փեշերից կախվելով։ Բոլորը կախվել են բանակի փեշից։ Պարոն մեր Օնի Գասպանի գլխավոր շտաբի պետի խնդիրը պետքա լիներ ըստ համառությամբ եւս, որ թույլ չտար որևէ մեկը քիթը խոտի բանակին քաղաքական խնդիրների մեջ ներքաշելուն։ Մարտի մեկը մոռացել եք։ Պարոն Քոչարյան, կներեք, էլի իսկ ասացիք, որ Տիրան Խաչատրյանն իր այդ քայլով ներողություն արթուր վնասեց ազգային անվտանգությանը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Իսկանդերի վերաբերյալ հայտարարությունը արեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ըն որ հիմա դուք համբերեք։ Դուք մոռացել եք դրանից առաջ հայտարարությունը ով արեց Մովսես Հակոբյանը, դրանից հետո ձեր սիրելի Սերժ Սարգսյանը։ Ձեր սիրելի։ Չէ, չէ, չէ։ Նիկոլ Փաշինյանի մասով պատասխանեք։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը հետ կապված, պարզաբանումները տվել են հստակ։ Այդ ձեր սիրելի Սերժ Սարգսյանի հայտարարությանը հետ կապված ոչ մեկը պարզաբանում։ Դուք կգնաք Սերժ Սարգսյանի հարցնեք, որտեղից իրեն այդ տեղեկատվությունը եւ ինչ է տեղեկացնում դրա շրջանության մեջ։ Իսկ ովքեր որ սխալ են զեկուցել, Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ճիշտ չեն զեկուցել։ Ո՞վ էր զեկուցողը։ Իսկ ով կարա զեկուցի հարաբերական վարչապետին։ Գաշայի պետի մասին է խոսքը։ Ով կարա զեկուցի։ Մի հատ ինքները տրամաբանակ, ես չեմ ասում։ Գաշայի պետի մասին է խոսքը։ Ուրիշ աշխատանքից ազատված է տվյալ անձը, պարոն Խոչարյան։ Ու մասին եք ասում։ Ով սխալ զեկուցել է վարչապետին։ Ես կարծում եմ, մոտ ժամանակներս դուք ամեն ինչ կտեսնեք։ Ձեր համար շատ տեսանելի կլինի։ Ամեն ինչ գտնվում է իրավական դաշտ։ Պարոն Խոչարյան, դուք ասացիք այն զինվորականները, ովքեր այդ ստորագրությունը։ Դուք ինչ ճանաչում եք։ Դուք ասացիք այն ստորը։ Դուք երդեցեք։ Ինչ շատ հաճելի է լսել։ Դուք ասացիք այն զինվորականները։ Դուք ամեն անգամ ինձնից հարցնում եք, թե որ լրատվամիջոցից եմ։ Հայկական ժամանակի լրագրողին հարցրեցի, այո։ News AM, այո։ Շատ ուզում եի իմանալ եւ լսեցի։ Դուք ասացիք, որ այն զինվորականները, ովքեր որ միացել էին այդ ստորագրությանը, ասացիք 90%-ը շարունակում են իրենց գործը կատարել։ Ասացիք 90%։ Ուզում եմ որակողումներ։ Շատ լավ։ Միկրոֆոնը մի քիչ հեռու պահեք, որտեղ կտանեմ։
Դուք ասացիք այն զինվորականները, ովքեր միացել են ստորագրությանը, շարունակում են իրենց գործը կատարել։ Կարող են ենթադրել, որ Օնիկ Գասպարյանը նույնպես շարունակելու է իր գործը կատարել, եթե ոչ։ Բայց ես զարմացա Օնիկ Գասպարյանը, որ ընդունել է Վարուժան Ավետիսյանին իր մոտ։ Դա կներեք, դա սարսափելի իրողություն է։ Դա ընդ որում Վարուժան Ավետիսյանը ասաց գնացել է փորձագիտական աջակցություն ցուցաբերելու։ Կներեք, սասան ծռերը ի՞նչ փորձագիտական աջակցություն պետք է ցուցաբերեն գլխավոր շտաբի պետին, ես ի՞նչ եք ասում։ Ի վերջո, պարոն Քոչարյան, հանրություն ուզում է տեղեկանալ, գլխավոր շտաբի պետը ազատված է, պաշտոնից ազատված, ի՞նչ կարող է։ Սահմանադրության հանրապետության նախագահը չի ուղարկել, ուրեմն, միջնորդությունը սահմանական դատարան միջոցով։ Դա նշանակում է իրավունքի ուժով Օնիկ Գասպարյանը 3 օր հետո, եթե ժամկետը լրացելը, այսինքն մուտքագրման պահից, նա պետք է համարվի աշխատանքից ազատված։ Ենթադրում եմ, որ այս ընթացքում հանրապետության վարչապետը, հանրապետության նախագահին կամ կներկայացնի նոր թերքնություն, կամ կգնան կոնսուլտացիաներ զինված ուժերի ղեկավարության պաշտոնական նախարարի հետ, եւ գուցեեւ պարտականությունը դրվի գլխավոր շտաբի պետի տեղակալներից որևէ մեկի վրա։ Չեմ, բայց հակառակ կարծիքներ կա, ասում են, որ իրավական կազուս է առաջացել եւ գլխավոր շտաբի պետը նշանակվում է 5 տարի ժամկետով։ Իրավաբանները թող կարդան իրենց կողմից գրված համառությունը Վարդան Պողոսյանից սկսած։ Ուրիշ։ Եվ դուք թեկնածուն եք։ Ուրիշ։ Դուքով։ Իշխանությունների։ Ժամանակին ես գնացել եմ Մոսկվա Նորադ Գրիգորիչին Հայաստան հրավիրելու։ Ժամանակին ես Հայաստան եմ հրավիրել գեներալ լեյտենանտ Զինևիչին։ Հայաստան եմ հրավիրել գեներալ լեյտենանտ Անդրեսյանին։ Դա անկախ տարիքային ցենզից։ Հայաստանը եկել ինքը հայրենիքին ծառայելու համար գեներալ Իվանյանը, որը լեգենդա։ Հայտ առաջին պատերազմին մասնակցություն ունեցել բոլորը, եւ որևէ մեկի մտքով չի անցել բանակը դարձնել պետության դեմ գործիք։ Ասեմ ձեզ, նույնիսկ հոկտեմբերի 28-ից հետո բանակը որևէ քայլ չի արել գործող իշխանության դեմ։ Կարար չի անել, բայց չի արել, որտեվ բանակի սպայակազմը շատ լավ գիտակցում էր բանակը ինչպիսի կեցվածք պետք է ունենա, եւ նա պետք է ունենա միայն արտաքին դաշնամի, ներքին դաշնամի չի կարող ունենալ։ Ոչ, ընդհանրել է, որ գուցե գրքի Ռուսաստանի Դաշնությունից ունենանք։ Ես ի՞նչ եք ասում։ Դուք կարող ա ձեր ընկերուհիներ այդպեսի ուրեմն աղավաղված նյութեր տալիս Լևոն Երևանյանի հետ միասին։ Կարծեմ Մորքուրի աղջիկն ա, թե տղան ա, չգիտեմ։ Չգիտեմ, այո, օրինակ գլխավոր շտաբի պետ հնարավոր է, որ գրքի Ռուսաստանի Դաշնությունից գա։ Այո, ներտվեցիք։ Գիտեք ինչ, ժամանակին Ռուսաստանի Դաշնությունից շատ արժեքավոր, հզոր ինտելեկտուալ մենք սպայակազմ ենք հրավիրել Հայաստան մոտ 800 հոգի մեկ անգամից, նույն Յուրի Խաչատուրը փոգնդապետ, Սերան Ուհանյանը մայոր, Մավել Գրիգորյանը դեռ կոչում չուներ, հետագայում շնորվեց ավակ լեյտենանտի կոչում, հետագայում կերտեց նաև Մարտակերտի հաղթանակը եւ հադրութի պաշտպանությունը, բայց կյանքը փոխվեց, զինվորականությունը փոխեցին հոկտեմբերի 28-ից հետո, որտեղ կորցրեցինք այսպիսի մարդու, վարչապետի, որի համար հայրենիքը, պատիվը, ազնվականությունը դա բարձրագույն արժեքներն են։ Մենք այսօր պետք է բանակին վերադարձնենք պատվի զգացումը։ Այդ էլիտաբարը սովորական բար չի։ Այն պատվի զգացումը, որ Վազգեն Սարգսյանն էր թողել։ Այն պատվի զգացումը, որ Վազգեն Սարգսյանն էր թողել։ Կարծում եմ, որ շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, սահմանների հետ կապված վերջին հարցս։ Այո։ Որքանով հանրությունը վստահ լինի, որ նորից, հա, բանավոր պայմանավորվածությունների Է, ով է, չհասկացա այդ։ Որքանով հանրությունը վստահ լինի, որ նորից, հա, բանավոր պայմանավորվածությունները այսպես, քանի որ շատ է թեմա։ Քաղաքական մասնակ ասում, չհասկացա։ Որ նորից նոր տարածքներ, նոր տարածքներ չեն հանձնվի։ Այս նորմալ լրագրող եք ասում ձեզ, լսում ենք ձեզ։ Հարցը ես վերջացրեցի։ Այո։ Նոր տարածքներ, նոր տարածքներ չհանձնելու։ Նոր տարածքներ չեն կմնա։ Նախ մենք պետք է վերադարձնենք մեր հաղթողի կեցվածքից, դրա համար շատ ջանքեր պետք է դնենք։ Դուք նույնիսկ մեր հետ, լրագրողներ հետ։ Լրագրողներ պետք է չդիրքավորվեն այստեղ այնտեղ, չֆեյքավորվեն եւ պետք է սпасարկեն ճիշտը։ Կեղծիկները հանեք, կեղծիկները լավ ավճարվում այսօր։ Շատ լավ ավճարում, նաև ցեզ ասեմ, ձեր մոտ վերջին իմ հայտարարությունները այնպես աղավաղեց Ստիկին Սաթիկ Սերյանյանը, որը աննկարագրելի, աններելի է։ Պարոն Քոչյան, խնդրեմ, որակումներ չտան։ Չէ, բա ով դա, դուք տակ։ Հարցից ուղիղ։ Այսինքն դուք կարող եք տակ, մենք պատասխան չտանք, հա։ Որքանով վստահ լինենք, որ կրկին նոր տարածքներ չեն զիջվի, հա։ Պետք է տարածքային, եթե խնդիր առաջանա, դրա համար ինչի՞ եմ ասում։ Որքանով վստահ լինեն, որ անվտանգությունը պահպանվի։ Սյունեցիները թող վստահ լինեն, 5 տարի հրադադարի ռեժիմի պահպանան անվտանգության համակարգը, այսօր այս պահի համար անխոցելի է։ Բայց եթե մենք
ինքներս այդ հրադադարի ռեժիմը փորձենք, հա, իջիկ դարձնենք, իմացեք մենք ավտան կլինենք նաև Երևանում։ Մեր խնդիր 5 տարվա ընթացքում մենք բոլորս պետք է միակամ լուծենք այն խնդիրները, բա 90-ականից մինչև 94-ի զինադադարի ինչ վիճակ էր, մենք անթա տարածք էինք տալի։ Բայց հետո սկսենք անթա տարածներ գրավել, չէ՞։ Այդ ո՞նց եղավ։ Եղբայրության, կառավարելության, միասնականության, բանակը քաղաքական խաղերի մեջ չքաշելով, չքաշելով, չի եղել սի բան։ Նույնիսկ դաշնակցության ջոկատները երբեք չեն մտել քաղաքական խաղերի մեջ, բայց այսօր լրիվ ուրիշ պատկեր է։ Այսօր պատկերացրեք, որ բոլորը խոսում են դավադրության, դավադիրների, դավաճանների մասին, բայց կներեք, ով է ղեկավարը այս պատերազմի։ Զինված ուժերը իր գլխավոր շտաբով, չէ՞։ Մենք դի հասկանանք,